Փետրվարի 14-ին արձանից դյուղուն բնակարանային գողություններ ելել։ Բաց պատուհանով մտել էին տներից մեկն ու գողացել 550 000 դրամից ավելի գումար։ Գողնի հապշտակության մասին հաղորդումը ոստիկանության Մարտոնու բաժնում ստացվեց փետրվարի 15-ի առավոտյան։ Օպերատիվ խումբը մեկնեց արձանից գողությունը կատարած անձին եւ գողոնը հայտնաբերելու ուղությամբ ձեռնարկված համալիր միջոցառումների արդյունքում Մարտոնու բաժնի քրեական հետախուզները տեղեկություններ ստացան, որ գողնի հապշտակությունը հնարավոր է կատարած լինի Նույն դյուղի امي բնակիչ։ Նրա այլ ուれկությունը սակայն, այսպես ասած, ամրագրված էր մի աշագրավ փաստով։ Փետրվարի 14-ի 3-ոյյան երկոյեն, երբ կատարվել էր բնակարանային գողությունը երիտասարդը ցալքար գյուղում էր եղել մասնակցելու հարսանեկան հանդեսի։ Մարտուն ու քրիական հետախույզներին հայջողվեց Պարզել, որ կասկածվողը երկոյեն ժամը 21:23-ից 23:30-նց այդ ժամանակահատվածում բացակայել է հարսանյաց սրահից՝ եկել արծվանիստ ու գողություն արել։ Նա Բերման ենթարկվեց ոստիկանության Մարտուն ու բաժին, ապա ներկայացվեց նախաքն մին ու ձերփակալվեց։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ճանոցում Ենթադրյալ են Հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։